Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ և ողջունում եմ այս քննարկումները։ Ես ուզում եմ ասել, որ նախորդ տարվա համեմատ աշխատակազմում հաշվետվության առումով մեծ փոփոխություններ չունենք։ 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքով մեզ մոտ հաստատվել է 11 ծրագիր և 50 միջոցառում։ 25 թվականի ընթացքում կառավարության որոշումներով ավելացվել են թվով 7 միջոցառումներ, արդյունքում 57 միջոցառումներից կատարվել են 55-ը։ 25 թվականին վարչապետի աշխատակազմի պատասխանատվությամբ իրականացվող ծրագրերի շրջանակներում ծախսերը կազմել են 22,5 միլիարդ դրամ կամ ծրագրված ցուցանիշի 96%-ը, որը նախորդ տարիների համեմատ ըստ էության կրկնել ենք 24 թվականի արդյունքը կատարողականով, այսինքն բավականին բարձր է։ Իսկ թերակատարումը մոտավորապես 4%-ով է եղել կամ շուրջ, ուրեմն, և նախորդ տարվա ցուցանիշը գերազանցել ենք 906 միլիոն դրամով։ Ճշտված ցուցանիշի չեղումը հիմնականում պայմանավորված է վարչապետի լիազորությունների իրականացման ապահովման և տեսչական վերահսկողության ծրագրերի կատարողականով։ Նախորդ տարվա համեմատ վարչապետի աշխատակազմի պատասխանատվությամբ իրականացվող ծրագրերի գծով ծախսերն աճել են 4,2%-ով կամ 906 միլիոն դրամով, ինչպես ասացի։ Հաշվետու տարում վարչապետի աշխատակազմի կողմից իրականացվել են պետական հատվածի արդիականացման ծրագիրը, որի շրջանակներում օգտագործվել է նախատեսված միջոցների 97,3%-ը կամ 843 միլիոն դրամ։ Միջոցներն օգտագործվել են Համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող պետական հատվածի արդիականացման 4 ծրագրի շրջանակներում, որի գծով նախատեսված աշխատանքներն ամբողջությամբ կատարվել են։ Մասնավորապես 729 միլիոն դրամ օգտագործվել է ծրագրի շրջանակներում էլեկտրոնային կառավարման համակարգի և սարքավորումների ձեռքբերման նպատակով, կազմելով ծրագրված ցուցանիշի 97%-ը։ Շուրջ 114 միլիոն դրամ ուղղվել է ծրագրի շրջանակներում խորհրդատվական ծառայությունների ձեռքբերմանը, որը կատարվել է 98,5%-ով։ Միջոցառման շրջանակներում ամբողջությամբ իրականացվել են ներքին գործերի նախարարության, վերջինիս ենթակա մարմինների և կառուցվածքային ստորաբաժանումների բիզնես գործընթացների ֆունկցիոնալ գնահատման, հստակեցման և տարանջատման երկրորդ փուլի աշխատանքները։ 25 թվականի ընթացքում հանրային իրազեկման ծրագրի կատարման համար հատկացվել է շուրջ 1,3 միլիարդ դրամ և ապահովվել է 100%-ով։ Նախորդ տարվա համեմատ տվյալ ծրագրի ծախսերը նվազել են 4,8%-ով կամ 63,4 միլիոն դրամով։ Հանրային իրազեկում և հասարակական և քաղաքագիտական հետազոտություններ միջոցառման շրջանակներում հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՈԱԿ-ի կողմից 25 թվականին իրականացվել են կառավարության գործունեության լուսաբանում, թեմատիկ վերլուծություններ, ԶԼՄ-ների ամենօրյա մշտադիտարկումներ, հաղորդաշարերի նկարահանումներ, կազմակերպվել են մի շարք միջոցառումներ, ինչպես նաև իրականացվել են հանրային իրազեկման աշխատանքները։ Հանրային իրազեկում և հասարակական քաղաքագիտական հետազոտություններ միջոցառման ծախսերը կազմել են շուրջ 728 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատ նշված ծախսերը ընդհանուր առմամբ փոփոխություն չեն կրել։ Նույն ծրագրի երեք միջոցառումների՝ տեղեկատվության ձեռքբերման, պահպանման և արխիվացման ծառայություններ, ՀՀ վերաբերյալ պաշտոնական տեղեկատվության ապահովում նաև միջազգային հարթակներում և Միր պետական հեռուստաընկերության ՀՀ մասնաբաժնի վճար կատարող է հանդիսացել ԿԳՄՍ նախարարությունը։ Այս միջոցառումների ընդհանուր ծախսերը կազմել են 535 միլիոն դրամ։ Հաշվետու տարում վարչապետի լիազորությունների իրականացման ապահովման ծրագրի շրջանակներում ծախսերը կազմել են 7,2 միլիարդ դրամ և ապահովել 95,1% կատարողական, իսկ նախորդ տարվա համեմատ տվյալ ծրագրի ծախսերն աճել են 9%-ով։ Ծառայությունների ծրագրերի համակարգում աշխատակազմի պահպանման համար նախատեսված ծախսեր միջոցառման ծախսերը կազմել են 5,5 միլիարդ դրամ, ապահովելով 94,7% կատարողական։ Սպասարկման ծառայությունների միջոցառման շրջանակներում դուք գիտեք, որ մենք ունենք սպասարկում ՊՈԱԿ, որի մասին այստեղ բազմիցս խոսվել է, կատարողական նույնպես 100% է, 481,1 միլիոն դրամ, իսկ նախորդ տարվա համեմատ այստեղ ծախսերը նվազել են 1,2%-ով։ Հ. Բարձրաստիճան պաշտոնատար անձանց գերատեսչական առանձնատների և տարածքների շահագործման և սպասարկման միջոցառման շրջանակներում այս ծրագիրն էլ է իրականացվել, ծախս կատարողականը 100% է, բայց նախորդ տարվա համեմատ 2,6%-ով նվազում ունենք։ Ես ուզում եմ ասել, որ նախորդ տարի մենք պայմանավորվեցինք, որ տեսչական մարմինների հաշվետվությունները, այսինքն ոչ թե պայմանավորվեցինք, այդպիսի գաղափար կար, որ տեսչական մարմինների հաշվետվությունները առանձին ներկայացվեն այստեղ, բայց կարծես Ազգային ժողովի կողմից նախաձեռնություն չեղավ դա նույնպես ներառել հաշվետվությունների շարքում։ Եթե հարցեր լինեն, մեր գործընկերները այստեղ են, տեսչական մարմինների ղեկավարները, և իրենք կպատասխանեն ձեր հարցերին։ Ես կուզեի առանձնահատուկ այս թեմաների վրա անդրադառնալ, շեշտը դնել, և քանի որ արդեն ժամանակից անցնում եմ, պատրաստ եմ պատասխանել հարցերին, եթե այդպիսին կլինեն։ Մեքենաները չի ավելացել, հաստիքները ըստ էության նույնն են մնացել և առանձնահատուկ փոփոխություններ չեն նկատվել։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։